Լեռնային Ղարաբաղի խորհրդարանի պատգամավորները կտրականապես դեմ են Ղարաբաղյան հակամարտությունը զիջումային եւ մասնավորապես տարածքների վերադարձման սկզբունքով կարգավորմանը։ Առաջին լրատվականի զրույցում Լեռնային Ղարաբաղի վարչապետ Արայիկ Հարությունյանի ղեկավարած քաղաքական թիմի Ազատ Հայրենիք ուսակցության պատգամավոր ազգային ժողովի Արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ Արզիկ Մխիթարյանն ընդգծեց. Ղարաբաղի չմասնակցությունը բանակցություններին առհասարակ հնարին է դարձնում հարցի կարգավորումը։ Ով պետք է ում հետ բանակցի եւ ով պետք է վճիր կայացնի, ով պետք է այդ վճիրի տակ ստորագրություն դնի։ Այս ամենը մեզ համար շատ հարցական է, անհասկանալի, եւ կարծում եմ մենք դեռ անելիքներ շատ ունենք, մինչեւ որ կարողանանք մենք վերականգնել բանակցային գործընթացում Աքյախի դերակատարությունը։ Ազգային ժողովի դաշնակցություն խմբակցության քարտուղար Ռետա Մնացականյանն էլ հավելեց, փոխզիջումը պետք է կատարվի վստահության մթնոլորտում։ Այսօր այդ մթնոլորտը չկա, իսկ փոխզիջումը, ասելով պատգամավորը, նկատի ունի տարածքների վերադարձ, ինչի մասին այս օրերին բարձրաձայնում է Հայաստանի ազգային ժողովի փոխխոսնակ Հերմինե Նաղդալյանը։ Գիտեք, համենայն դեպքում ոչ տարածքների վերադարձման, որտեւ այն ինչ Ադրբեջանի համար տարածք է, սա Սարգսյանն է ասել, մեզ համար հայրենիք է, իսկ հայրենիք երբեք են, սակարդության են հատաչի։ Հերմինե Նաղդալյանի սկանդալային հայտարարությանն անդրադարձավ նաև Արզիկ Մխիթարյանը, այն որակելով պարզապես մանկամտություն։ Այսօր վաղ առավոտյան Լեռնային Ղարաբաղը ճանապարհվել հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը։ Արցախի խորհրդանի պատգամավորները այդ այցելությունը որակում են պարզապես որպես բարի կամքի դրսևորում։ Լևոն Տեր-Պետրոսյանը բավականին փորձառու քաղաքական գործիչ է եւ ոչ թե այս դժվարին օրերին երբ մեր ժողովրդը օրհասական տարի է եւ չգիտենք թե վաղ ինչ է սպասում, հավանաբար նա կունենա որոշակի խորհուրդներ, բայց որևէ մի մանրամասն թե ինչ կարող է նա յուրաքանչյուրը փորձում է իր ներդրումն ունենալ այդ հարցում, յուրաքանչյուրը փորձում է ինչ-որ բանը օգտակար լինել, կարծում եմ ես դրանով է պայմանավորված առաջին նախագահը եւ այցը եւ նա հանդիպում Սերգեյ Սարգսյանի եւ ասեք Բակո Սահակյանի հետ։ Բայց գիտեք մի բան ասեմ, ես այնքան շատ մեծ ակնկալիքներ չունեմ ցանկացած հանդիպումներից, իմ ամենամեծ հույսը եւ ամենամեծ ասենք ակնկալիքը կապված է մեր բանակի հետ։ Իսկ ուղղակի յուրաքանչյուր այդ բոլոր հանդիպումները ես ուղղակի ընդունում եմ որպես բարի կամքի հարտահայտություն, որպես մեծ ցանկություն մեր այդ ընդհանուր սուրբ գործին ինչ-որ բանը օգտակար լինելու մեջ։ Մարիամ Գրիգորյան, առաջին լրատվական։